Խաղաղության պայմանագրի վերջնական համաձայնեցումից գրեթե 1 ամիս է անցել, բայց Ադրբեջանը ոչ թե խոսում է այն ստորագրելու պատրաստակամության մասին, այլ Հայաստանին ուղղված պահանջների։ Նորից մեր երկրի սահմանադրությունից է բողոքել Ադրբեջանի արտգործնախարարը, պնդելով, թե Ադրբեջանի նկատմամբ տարածքային հավակնությունները պահպանվում են։ Նաև այսպես կոչված ականների սպառնալիքների մասին է խոսել Բայրամովը։ Ինչպես գիտեք, վերջին օրերին Բաքուն Հայաստանից ականապատ տարածքների ճշգրիտ քարտեզներ է պահանջում։ Այս հայտարարությունները ադրբեջանցի պաշտոնյան արել է Արաբական Միացյալ Էմիրություններում, որտեղ ըստ Փաստինֆոյի դիվանագիտական աղբյուրների մոտ 10 օր առաջ գաղտնի այց է ունեցել Հայաստանի արտգործնախարարը, ոչ պաշտոնական շփումներ ունեցել ադրբեջանական պատվիրակության հետ։ Հայաստանի արտգործնախարարությունը լրատվամիջոցի հետ զրույցում հերքել է տեղեկությունը, թե Միրզոյանը Դուբայում գաղտնի հանդիպում է ունեցել, հաստատելով, որ Միրզոյանն ամեն դեպքում Էմիրություններում եղել է մարտի 28-ին, Աստանայից Երևան վերադառնալից որպես տարանցիկ երկիր։ Լրատվամիջոցը պնդում է, որ արտգործնախարարությունը ի սկզբանե փորձել է հերքել Միրզոյանի Դուբայում լինելու փաստը։ Մեր դիվանագիտական գերատեսչությունը հայտնել է նաև, որ Միրզոյանը Դուբայում չի գիշերել, թեև հակառակ տեղեկություններ էր հայտնել Փաստինֆոյին դիվանագիտական աղբյուրը։ Ջեյհուն Բայրամովը այսօր է մեկնել Արաբական Միացյալ Էմիրություններ, այնտեղ Իսրայելի իր պաշտոնակցի հետ հանդիպման ժամանակ ներկայացրել է Հարավային Կովկասում իրավիճակը ու առիթը բաց չթողնելով բողոքել հայկական կողմից։ Ադրբեջանական կողմը պատրաստ չի եւ չի էլ ցանկանում վերջնական այդ խաղաղությունը հաստատի Հայաստանի հետ։ Դրա հետ են հենց կապված այն փաստը, որ փաստաթղթից միջ այդ հանվեց հենց Միջանցքին վերաբերող կետը, որ հետագայում դա օգտագործվի, որպեսզի փաստաթուղթը չստորագրվի։ Քաղաքագետի խոսքով Ադրբեջանը գիտի, թե որքան կարևոր է Հայաստանի իշխանությունների համար խաղաղության պայմանագիրը։ Սահմանադրության փոփոխությանը 2026-ին խորհրդանական ընտրություններից առաջ ու օգտագործում է այդ հանգամանքը հոգուտ իրեն։ Նախապայմաններ է առաջ քաշում արդեն ամբողջությամբ համաձայնեցված փաստաթուղթը ստորագրելու համար։ Ադրբեջանական կողմը տեսնում է, որ Հայաստանում այսօր իշխանությանը շարունակում է գտնվել մի ուժ, որը պատրաստ է գնալ միակողմանի զիջումների, նամանավանդ, որ առջևում պարլամենտական ընտրություններն են Հայաստանում 2026 թվականի։ 1000 մի նոր պահանջ կարող է առաջ քաշել Բաքուն, այս պահին ամենաթեժ սահմանադրության փոփոխության ու ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարման պահանջները կատարելուց հետո։ Բաքվի պահանջների պահուստները դժվար թե դատարկվեն։ Մինսկի խումբն է, դա սահմանադրության հարցն է, հիմնականների հարցն է, հետագայում անպայման լինելու է ճանապարհների բացման հարցը, այսինքն այդ Միջանցքի հետ կապված այդպես կոչված Զանգեզուրի, եւ նման հարցեր շատ Ադրբեջանը ունի, ես կարծում եմ պահպանած, նույն այդ այդպես կոչված փախստականների հարցը։ Սրանք այն պահանջներն են, որոնց մասին ժամանակ առ ժամանակ խոսել է Բաքուն, իսկ թե ինչի մասին է լռել, չգիտենք։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Մնոյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։